Առաջացել է անհրաժեշտություն արագ քննարկելու եւ իրագործելու այս օրենսդրական նախաձեռնությունը նախագիծը եւ դրա համար մենք ունենք 24 ժամվա ռեժիմ։ Անհրաժեշտություն կար ըստ դեռևս 18 թվականին հանրապետության հրապարակում ժողովրդին խոստացված կամ հենց ժողովրդի կողմից հրճակված բարեփոխումները իրականացնելու, որոնց համար իշխանությունն ուներ 3 տարվա ժամանակ առնվազն, բայց մինչ օրս մենք չենք հասել նրան, որպեսզի կարգավորվեն արդարության տրամաբանությունից բխող բազմաթիվ հարցեր, որոնք օրինակ դուք նախապատրաստել էիք այն նախագծով, որ մինչ օրս չի ներկայացվել ազգային ժողովին, թեպետ եւ գտնում եմ եւ պնդում եմ, որ դրա համար կար ժամանակ։ Ընտրությունները ազատ են, արդար են, թափանցիկ են եւ որակյալ են այն դեպքում, երբ փող չունեցող, բայց լավ գաղափար ու ծրագիր ունեցող մարդիկ կամ քաղաքական ուժերը կարողանում են մասնակցել դրանց եւ վստահ են, որ ընտրատեղամասերում որևէ մեկը ընտրախցում չի նկարահանելու, որպիսի հետո վճարված գումարի կամ պարտադրանքի դիմաց ապացուցի թեում է ընտրել։ Վստահ են լինելու, որ հաշվարկի ժամանակ չեն վերցնելու ընթերցելով այլ անուն իրական քվեաթերթիկը դնելով ուրիշ թրծակի տակ եւ վերջապես որ չեն հաշվելու թրծակի թիվը քվեաթերթիկների, այնուհետեւ ամփոփ արձանագրության մեջ չեն գրելու ուրիշ բան կամ հին չեն հայտնելու ուրիշ թիվ։ Ունի որևէ մեկը վստահություն, որ դա տեղի ունենալու հենց այդպես։ Իհարկե ոչ, եւ յուրաքանչյուր մասնակիցը ընտրություններին նախ եւ առաջ բոլոր ջանքերն ու ուշադրությունը եւ ռեսուրսները մեկտեղելու են, որպեսզի վերահսկեն քվեարկության գործընթացն ու հաշվարկի գործընթացը, այլ ոչ թե մտածել, թե ինչպես կազմակերպել որակյալ քարոզարշավ։ Վերջապես, որտեղ է հավասարակշռումը ֆինանսական ներգործության ազդեցության իմաստով, որտեղ է հավասար ու արդար բաշխումը եթերային ժամանակի եւ այլն։ Հարգարժան քաղաքական մեծամասնություն, ես ձեզ հորդորում եմ, քանի կա դեռ ժամանակ, 18 թվականին առաջնային տրված 4 ամենակարևոր խոստումներից մեկը իրականացնելու, բերեք այդ նախագիծը, բերեք քննարկենք, կատարելագործենք, հասցնենք ընդունել, չեմ ասում շեմիչեցնելու, մյուսի եւ այլնի մասին։ Շնորհակալ եմ։